Գյումրու քաղաքապետարանում որևէ պաշտոնյային դիմում կամ որևէ այլ փաստաթուղթ ներկայացնելու համար մինչ տվյալ պատասխանատուին հասնելը քաղաքացին մի քանի աշխատակիցների հետ է հաղորդակցվում, այնուհետ մի քանի անգամ գնում գալիս վերջնական պատասխանի համար։ Քաղաքացիները գալիս են, դիմումներ են տալիս, գրություններ են բերում, առաջարկություններ են բերում։ Բաժնի աշխատողներն ընդունում են, գրանցում են, համարակալում են։ Ընդհանուր բաժինը ուղարկում է համապատասխան գրությունը մակագրություններով, բնականաբար մարդիկ կային, որ պաշտոնյաները, որոնք իրավունք ունեն մակագրելու, թե ում է գնում այդ դիմումը, ընթացքի մասին քաղաքացին ըստեղության տեղեկություն չէր կարող ստանալ, այսինքն ինչն է պատճառ ու շանսման, ուր է գնացել, ով է դրա մեղավորը, եւ շփումը քաղաքացու եւ չինովնիկի շատ է։ Անընդհատ շփվում են մեզ հետ, անընդհատ խոսել է, զբաղվել է, երկարացնել է, կարծես թե աշխատանքի ժամից էլ է խլվում, էլ ինչ որ ժամանակ քաղաքացիների հետ շփումից։ Շուտով Գյումրու քաղաքապետարանում չի գործի այս տարբերակը, քաղաքացին այլևս ստիպված չի լինի դռներ թակել, հավաքել անհրաժեշտ տեղեկանքներ ու փաստաթղթեր, նա կսպասարկվի մեկ պատուհանի սկզբունքով։ Հնարավորինս մինիմալի է հասցում չինովնիկ և քաղաքացի շփումը, բացի դրանից քաղաքացին ըստ էության հնարավորություն ունենում հետևել իր դիմումի ընթացքին, թե երբ հանձնեց և համացանցի միջոցով ում մոտ է գտնում իր դիմումը, եթե այն ուշանում է, ապա հապատասխան վահանակի վրա այսպես պատկերավոր ասենք վառվում է կարմիր լույսը, այսինքն այդտեղ ուշացում է տեղ ունենում կոնկրետ բաժնում կամ կոնկրետ պաշտոնյայի մոտ։ Ուզում ենք լեզուն, ընտրում ենք, թե կոնկրետ ինչ հարցով ենք այստեղ, ենթադրենք դիմում ենք տալիս, սեղմում ենք այստեղ, դիմումը տալիս ենք, թե պատասխան ենք մեր դիմումի ստանալու, ենթադրենք տալիս ենք դիմումի հանձնում և միանգամից դուրս է գալիս ահա այս կտրոնը, որտեղ որ նշված է մեր դիմում նամակի հանձնում, այսինքն որ երրորդ հերթի մեջ գտնվում, որ երրորդ մարդն ենք մենք, և պատուհանը, որը որ այնտեղ կվառվի, ցույց կտա, թե այսինչ համարի անձնավորությունը, որ պատուհանին պետք է մոտենա։ Սա արդեն կհեշտացնի աշխատանքը, որովհետև քաղաքացին ընդամենը կունենա շփում այն աշխատողի հետ, մեր այն աշխատողի հետ, որը պետք է ընդունի իրանից այդ դիմումը։ Դրանից հետո էլ ոչ մեկի հետ ինքը շփում չի ունենա, կկան նույն պատուհանից նորից կստանա իր պատասխանը։ Մեկ պատուհանը ոչ միայն կնվազեցնի հեշտերը, այլ նաև կբարելավի սպասարկման որակը, առավել քաղաքակիրթ և ժամանակակից պահանջներին համապատասխան։ Մտնելով Գյումրու քաղաքապետարանի պաշտոնական կայք էջ, գտնելով համապատասխան բաժինը և հավաքելով գաղտնաբառը, քաղաքացին կարող է հետևել իր դիմումի ընթացակարգին։ Մեկ պատուհան համակարգում, թե ով կսպասարկի բնակիչներին, դեռ հստակ չէ, ասում է քաղաքապետի մամլոք հարտուղար Զորաբ Եկանյանը։ Ազնակազմի մասով այս պահին, թե ովքեր են և ինչ սկզբունքով են ընտրված կամ արդեն վերապատրաստում են, թե ոչինչ ասել չեմ կարող, բայց այն, որ սա ծրագիր է, որը որ հատուկ վերապատրաստում է պահանջում, դա միանշանակ է, պետք է որոշակի կուրսեր անցնել, որպեսզի կարողանան այս համակարգով աշխատեն քաղաքացիների հետ։ Նոր սկզբունքի համաձայն կգործի 8 պատուհան, կտրամադրվեն ցանկացած բնույթի քաղաքաշինական և հողօգտագործման փաստաթղթեր, այդ թվում ճարտարապետահատակագծային առաջադրանքներ, ճարտարապետաշինարական նախագծային փաստաթղթեր, շինարարության և քանդման թույլտվություններ, ավարտված շինարարության փաստագրման ակտեր, գլխավոր հատակագծեր և այլն։ Մինչ օգոստոսի վերջ համակարգն ամբողջապես պատրաստ կլինի և կգործի։ Մարգարիտ Ամինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։